Արդեն մի քանի տարի է, ինչ սեպտեմբերի 1-ը ողջ հանրապետությունում տոնվում է որպես գիտելիքի օր։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ ողջ հանրապետությունում առաջին անգամ դպրոց գնացող մանուկների համար հաճելի ակնկալ էր նախապատրաստվել Բարգավաճ Հայաստան կուսակցության և Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ։ Սեպտեմբեր 1-յան տոնակատարություններն ավելի վաղ էին մեկնարկել։ Ակցիայի շրջանակներում նախատեսված էր պայուսակներով ու անհրաժեշտ գրենական պիտույքներով ապահովել հանրապետության շուրջ 10,000 մանուկների։ Աղջիկների ու տղաների համար համապատասխան գույներով պայուսակները բաղորոք առանձնացվել էին, յուրաքանչյուրն իր մեջ պարունակում էր ուսումնական պրոցեսը սկսելու համար անհրաժեշտ բոլոր գրենական պիտույքները։ Իսկ արդեն սեպտեմբերի 1-ին նախորդող օրերի ընթացքում ողջ հանրապետության տարածքում գտնվող Բարգավաճ Հայաստան կուսակցության տարածքային գրասենյակներից առաջին անգամ դպրոց հաճախող մանուկներն ու նրանց ծնողները հնարավորություն ունեին ստանալու նվերները։ Նախաձեռնությունն ընդգրկել էր ողջ հանրապետությունը։ Քաղաքամարի Երևանի համայնքներից յուրաքանչյուրում նվերների բաշխման գործընթացը յուրովի էր ընթանում։ Քաղաքամարի Երևանի Արաբկիր վարչական շրջանի մանուկները ծնողների ուղեկցությամբ էին ներկայացել իրենց նվերները ստանալու։ Այսօր խաղալիքներին հրաժեշտ տվող փոխարենը թուղթ ու գրիչ ձեռքները վերցրած մանուկները խիստ ուշադրությամբ էին ուսումնասիրում իրենց նոր գնենական պիտույքները, կիսվում իրենց տպավորություններով ու ցանկություններով։ Իմ պայուսակը շատ գեղեցիկ է, ես ուզում եմ գնալ դպրոց։ Առաջին անգամ իրենց երեխաներին դպրոց ճանապարհող ծնողները հուզված նշում էին, որ զգացողությունները խառնվել են իրար. Հուզմունք, երջանկություն, երախտագիտություն, որ իրենց համար կարևոր այս տոնը կիսում է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Այս միջոցառումը մենք գնահատում ենք շատ դրական, շատ խորին շնորհակալություն ենք հայտնում բոլոր ծնողների կողմից, տատիկ-պապիկների կողմից, որ մեր սիրելի, հարգարժան Գագիկ Ծառուկյանը այսպեսի սիրուն միջոցառում է կազմակերպել։ Կարծում եմ, որ երեխաները բոլորը կհիշեն առաջին իրենց ուսումնական նվերը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նոր-նորքի վարչական շրջանի երիտասարդները դեռ վաղ առավոտից էին համապատասխան հանդերձանքով պատրաստվել դիմավորելու համայնքի մանուկներին։ Սիրով սպասում ենք մեր մանուկներին, որպեսզի գան և իրենց նվերները ստանան։ Մաղթում ենք բոլորին, որպեսզի լավ ուսումնական տարի սկսեն։ Ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Ծաղուկյանին, սենց հայրենավոր նվեր մեծ աշխատանք կատարելու համար։ Ես ունեմ առաջին դասարանցի, ինքը շատ մեծ օգնություն տվեց մեզ։ Ես ստացա պայուսակ և մեջ է լիքը գրենական պիտույքներ։ Ես շատ ուրախ եմ, որ ես ստացա պայուսակ։ Գրասենյակ եկած բոլոր փոքրիկներին նախ ներկայացվում էր Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի գիտելիքի օրվան նվիրված շնորհավորական ուղերձը։ Արդեն ավանդույթ դարձած այս միջոցառմանը գրասենյակի աշխատակիցները նախապատրաստվել էին ամենայն պատասխանատվությամբ, նախորոք պատրաստվել էին ցուցակներ, որոնց համաձայն էլ բաժանվում էին նվերները։ Երեխաների շատերը գրասենյակ էին եկել ծնողների կամ տատիկ-պապիկների ուղեկցությամբ։ Փոքրիկ Մխիթարը անակնկալ նվերի մասին իմացել էր իր ընկերներից և տատիկի ուղեկցությամբ շտապել էր գրասենյակ նվերը ստանալու։ Իմ բոլոր ընկերները եկել են, որ պաշակ ստանան, ես վազելով եկել եմ, որ ես է ստանամ։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծաղուկյանից, որ մեր բոլոր ընտանիքներին աջակցում է ու ամեն տարի մենք ստանում ենք,